Ինչ կարծիքի եք, մենք մեզ մի ընդմիջում է այսօր մնացել, ինչ կարծիքի եք, եթե չանենք այդ ընդմիջումը եւ առաջ ընկնենք։ Եթե խմբակցությունները դեմ չեն, այդպես վարվենք։ Դեմ չեք, դեմ չեք։ Չէ, դեմ չենք։ Շատ լավ։ Համեցեք։ Հարգելի գործընկերներ, ողջունում եմ ձեզ։ Այսօր քննարկվում է, ինչպես երեկ էր նաև քննարկվում, Ազգային ժողովի նախագահի տեղակալի պաշտոնում պարոն Վահագն Ալեքսանյանի թեկնածության հարցը։ Երեկ պարոն Վահագն Ալեքսանյանը այստեղ էր, այս ամբիոնի մոտ էր եւ խոսելուց այնպես էր խոսում, կարծես ոչ թե Հայաստանի մասին է խոսում, այլ Սինգապուրի մասին է խոսում։ Չգիտեմ, Սինգապուրում եղել եք, թե ոչ, պարոն։ Հա, հուսով եմ առիթ կունենաք։ Հայաստանը աշխարհի 113-րդ տնտեսությունն է, պարոն Ալեքսանյան։ Դուք այստեղից այնպես էիք ներկայացնում, կարծես գործ ունենք Սինգապուրի հետ, Կաթարի հետ, Քուվեյթի հետ, այն որ եկեք ռեալ նայենք, էլի, կան թվեր, որոնք որ դուք այստեղից կարող եք ասել, չնայած ես ձեր խոսքի մեջ թվաբանություն չտեսա, գիտեմ ունեք շատ ճարտար լեզու, շատ սիրուն կարողանում եք ներկայացնել, բայց եկեք ըստ բովանդակության, էլի, որտեվ գործն է ի վերջո որոշում։ Եվ ուրեմն, ձեր գործընկերներից մեկը նշել է, որ Հայաստանի Հանրապետությունում ահագին բան է փոխվել։ Այո, ահագին բան է փոխվել։ Առաջինը, աճել է պետական պարտքը, պարոն Ալեքսանյան։ 2018 թվականին եղել է 6,9, նու, թող 7 միլիարդ լինի։ Այսօր 14,5 միլիարդ դոլար է, ոնց որ ասում են 15-ն էլ է արդեն անցել, պետք է հետևել, որովհետև պարտքը աճում է, էլի, մենք միշտ չի որ վիճակագրությանը հասցնում ենք հետևել, բայց պարտքը աճում է։ Այսինքն պետական պարտքը, պարոն Ալեքսանյան, իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցության օրոք աճել է երկու անգամից ավել։ Այսպես, եթե վերցնենք, որ Հայաստանի Հանրապետությունում շուրջ 3 միլիոն մարդ է բնակվում, ոնց որ վերջին տվյալներով 3 միլիոնից ավել է, 3,1 հաշվենք, ապա եթե բաժանենք պետական պարտքի թվին, ստացվում է, որ Հայաստանի Հանրապետության մեկ շենքի հաշվարկով Հայաստանում պետական պարտքը 4700 դոլարի սահմաններում է ստացվում։ Պատկերացնենք 5 հոգանոց հայկական ընտանիք, բոլորը գիտեմ, այսինքն բոլորս ընտանիքներ ունենք, գիտեմ շատերը ունեն մեծ ընտանիքներ, ամենայն հարգանքով, պատկերացրեք 5 հոգանոց ընտանիքը 25,000 դոլար պարտք ունի։ Դուք այդ մարդկանց պարտքը եղել է, այսինքն եթե 11-12 հազար, ձեր օրոք դարձել է 25,000 դոլար։ Սիրելի հայրենակիցներ, խնդրում եմ ուշադրություն դարձնել, 25,000 դոլար ձեր ընտանիքը պարտք ունի, եթե ձեր ընտանիքում ապրում է, ձեր ընտանիքի կազմը 5 հոգանոց է, 5 հոգանոց ընտանիք է։ Հետո, լավ, վերցրել եք պարտքը, եկեք նայենք ինչ է փոխվել Հայաստանում։ Պարոն Ալեքսանյան, գիտեք, որ Հայաստանում աղքատությունը եղել է 23,5, նու, թող լինի 24%, լավ, կլորացնենք դեպի հոգուտ ձեզ։ Հիմա շուրջ 20% է, 21% է, էլի հոգուտ ձեզ են կլորացնում, 2-3% է ընդամենը իջել։ Կթվա, որ դե լավ է, էլի, դե 2-3% իջեցրել ենք պարտքը։ Բայց եկեք մի հատ համեմատենք հարևանների հետ, մեր հարևան Վրաստանի հետ։ Շատ եք սիրում հարևանների օրինակները բերել, Եվրոպայի օրինակները բերել։ Վրաստանում այս ժամանակահատվածում շուրջ 2 անգամ պետական պարտքը իջել է։ Շուրջ 2 անգամ, ափսոս պարոն Բաբկենթունյանը այստեղ չէ, թե չէ ձեզ ձեր ելույթից առաջ կհուշեր, կոնկրետ թվերով կկարողանայիք նաև հնա հաշվարկով, ճիշտն ասած, մյուս ելույթին բան կանեմ, հա, հնա հաշվարկով, հա, միգուցե իջել է, բայց բոլոր դեպքերում, էլի, եկեք մի հատ հասկանանք, ինչ է եղել, պարոն Սերգեյ Բագրատյան, հեսա բան կանեմ։ Տեսեք, եթե վերցնում ենք աղքատության մակարդակը, այսինքն թվում է, որ իջել է, բայց եկեք մի հատ նայենք մարզերով։ Պարոն Վահագն Ալեքսանյան, գիտեմ դուք եւ պարոն Փաշինյանը ծնունդով Իջևանից եք, եկեք մի հատ Տավուշի մարզի ցուցանիշը նայենք, իմ պապիկս էլ ի դեպ Տավուշի մարզից է։ Ուրեմն, Տավուշի մարզում աղքատությունը եղել է 2018 թվականին 25,6%։ Հիմա ըստ վիճակագրության, ես էլ չեմ հավատացել այդ թվին, 39,9% է։ Պարոն Ալեքսանյան, 39,9%։ Դուք պատկերացնում եք, այսինքն շուրջ 15%-ով աղքատությունը Տավուշի մարզում աճել է։ Իրականում ես իմ ելույթը ավելի շուտ պետք է լիներ, ուղղակի ասի, բայց ստուգեմ էլի։ ի վերջո, էլի իրոք այդ մի քանի աղբյուրից ստուգել եմ, այո, այսինքն ինչ է ստացվում, որ ենթադրենք 100 տավուշեցուց 40-ը աղքատ է, եւ 15-ը այդ 40 աղքատներից ձեր օրոք է աղքատացել։ Պարոն Սերգեյ Բագրատյան, հարգանքներս ձեզ։ Գիտեմ, որ Վայոց ձորի մարզպետ եք եղել, եւ ձեր օրոք Վայոց ձորում աղքատության մակարդակ, եւ դուք մարզպետ էիք։ Աղքատության մակարդակը ավելի ցածր է եղել, նու կամ 2018 թվականին ձեր օրոք պետք է նայենք, բայց ենթադրենք էլի, որ նաև, այսինքն ձեր օրոք, նու սենց ասեմ, 2018 թվականի տվյալով եղել է մեկ վայրկյան, 18,6%, ամենացածրերից է եղել ընդ որում։ Հիմա 30% է։ Շուրջ 30%, 30,3%։ Այսինքն աղքատությունը աճում է։ Սիրելի հայրենակիցներ, աղքատությունը Հայաստանի Հանրապետության մարզերում աճում է։ Եվ ես ահազանգում եմ այս ամբիոնից, որ մյուս անգամ որ գաք այս ամբիոնի մոտ, նաև պարոն Ալեքսանյան, ոչ թե խոսեք, այսինքն այս բանը խլեցինք, այն արեցինք, հստակ ասեք լուծումները, թե ոնց եք պատրաստվում այդ աղքատությունը հաղթահարել, որ ժողովուրդը իմանա։ Ինչպես։ Ինձ տրամադրել է նաև թվերը վիճակագրական տվյալներով, որ մարզերում աղքատ, ընդ որում ես երկու մարզ նշեցի։ Լավ, թող 15% չաճի, աճել է, ժողովուրդ ջան, աճել է։ Ոնց աճել է։ Անկասկած աճել է։ Սենց ենք, հա, երկիր կառավարում, սենց ենք, չէ, երկիր կառավարում։ Խոսում եք մանկապարտեզների մասին, որ մանկապարտեզներ են կառուցվում։ Գովելի է, ինչ խոսք։ Բայց եկեք նաև մեր դպրոցների հարցին անդրադառնանք, պարոն Ալեքսանյան։ Դուք գիտեք, որ Հայաստանում քանի դպրոց է փակվում։ Այսօր, ոչ թե 2017-ին, 18-ին, Տիկին Արեգա Հովսեփյանն ասեց, որ մենք դատապարտում ենք մանկապարտեզների վաճառքը, բայց դատապարտում ենք նաև դպրոցների փակումը։ Հայաստանի Հանրապետությունում, ընդ որում այս տվյալը առավոտյան ինձ ասացին 185, 180, հեսա կասեմ, 100, նու շուրջ 180 դպրոց է փակվում, քիչ առաջ ճշտեցի 226 է այդ տվյալը։ Ընդ որում, ձեր հայրենի Տավուշի մարզում 14 դպրոց է փակվում, Սյունիքում, որ Հայաստանի համար բոլոր մարզերն են կարևոր, բայց Սյունիքը առավել ռազմավարական նշանակություն ունի։ 48 դպրոց է փակվում Սյունիքի մարզում։ Ի՞նչն է խնդիրը այս դպրոցները պահել։ Պարոն Ալեքսանյան, ի՞նչն է խնդիրը, որ ձեր քաղաքական ուժը այդ դպրոցները ուզում է փակել։ Ի՞նչն է խնդիրը։ Եկեք, դե կրթության նախարարը կգա առանձին, նաև կրթության նախարարին այդ հարցերը կուղղենք, բայց դուք ունեք այդ պատմական հնարավորությունը չեղարկելու այդ որոշումը, ասել ժողովուրդ սխալվել ենք, չենք թողի այդ աշակերտներին գնան հարևան դպրոց, հարևան գյուղերի դպրոցներին։ Հիմա կասեք նոր դպրոց ենք սարքել, բայց 30-40 կիլոմետր այդ մարդիկ պետքա ձմեռը, երբ որ ճանապարհներ են փակվում, անանցանելի ճանապարհներ են լինում։ Չէ՞ դե, պարոն Սարգսյան, դե փաստացի էլի ձմեռը դուք պատկերացրեք, երեխա է, պետքա տանեք կողքի գյուղ, պլյուս այդ դպրոցը նաև աշխատատեղ է, ժողովուրդ, հասկանալի է, որ գործարան չի, որ մարդիկ այդտեղ, այսպես ասած, հավելյալ արժեք ստեղծեն, նյութական արժեք նկատի ունեմ, բայց աշխատատեղ է, չէ՞, այդտեղ ոնց է չլինի դպրոցի ուսուցիչներից բացի, նաև այնտեղ վարչատնտեսական անձնակազմ կա եւ այլն, այնտեղ, այսինքն նաև սոցիալական հարց է լուծում։ Դուք որ ես ոնց որ դուք, պարոն Տերտասաքյան, դուք եղել եք նաև ոնց որ Վայոց ձորի մարզպետը, չէ՞, որ դուք էլ Վայոց ձորի մարզի մասով հաստատ այդ տվյալները կունենաք։ Դեռևս այսքանը, այլ բազմաթիվ վիճակագրական տվյալներ կան, որոնք որ ընթացքում արդեն, պարոն Բաբկեն Թունյանն էլ եկավ, տնտեսական հանձնաժողովի շրջանակներում այլ ձևաչափերով կքննարկենք, դե կգաք բան կանեք։ Եվ վերջում, հարգելի տիկին Մանավազյան, դուք որ ասում եք, որ մենք եկել ենք մեծ բիզնեսից։ Այո, մենք եկել ենք մեծ բիզնեսից։ Ես, պարոն Կարապետյանը, պարոն Ղազինյանը, ունենք մարդիկ, որոնք որ եկել են գյուղատնտեսությունից։ Օրինակ, պարոն Հարություն Մնացականյանը, զրոյից մարդ գյուղատնտեսական, դրա մեջ իրականում վատ բան չկա։ Բիզնեսն է, որ այս հարկերը վճարում է։ Դուք էլ որպես հաշվապահի, այսպես ասած, կրթություն, հաշվապահական կրթություն ունեցող մարդ, անձ, դա շատ լավ պետք է հասկանաք եւ այն կոնտեքստում, որ դուք ասում եք, որ բիզնեսից եք եկել եւ նայում եք մեր խմբակցության կողքին, ինձ թվում է, դա նվազագույնը ինչ որ դատապարտելի չի, էլի։ Շնորհակալություն։ Այո, շնորհակալություն։ Սիսակ Գաբրելյան, նախապատրաստվի Դավիթ Ղազինյանը։ Շնորհակալ եմ, մեծարգո պարոն նախագահ։